Բարև ձեզ, Իրանուկ TV տաղավարում այսօր հյուրընկալել ենք հրապարակախոս անդրանիկագետ Ռուբեն Սիմոնյանին։ Շնորհակալություն պարոն Սիմոնյան մեր հավերժ մերժելու համար։ Դուք այն ակտիվիստներից եք, որ մասնակցում եք 1965 թվականի ցեղասպանության կոթողի բացմանը։ Ճիշտ ասած, այդպես մի քիչ այլ ձևով պետք է ասել, իմ սերունդը Երևանի պետական համալսարանի հեռավոր արդյուններում 61 թվականի վերջին օրերին եւ 62 թվականի սկզբին շատ զբաղված էր, իբր թե գաղտնի կազմակերպություն էին ստեղծում, չէ՞ որ մոտենում էր Եղեռնի 50-ամյակը, 65 թիվն էր մոտենում, իսկ մեր ժողովուրդը անտեղյակ էր բանից, որ մենք ունեցել ենք անցյալ, եղերական անցյալ, նաև եղերականի հետ միասին ունեցել ենք նաև հերուսական անցյալ, որ սերունդը այն ժամանակվա ցանկացել է իր արյան գնով փրկի ժողովրդին։ Իհարկե հիմա ներկա պահին մարդիկ կան, որոնք նաև դրա զավեշտի առարկա են դարձնում և մեր անցյալի հերոսականության վրա խաչ են քաշում։ Նիկոլը ունի նման հոդված, որը լույս է տեսել 2005 թվականի դեկտեմբերի 9-ի օրը։ Դա խայտառակություն է։ Մենք իրավունք չունենք անսրտաբար մոռանալ մեր անցյալը և մեր անցյալի հերոսականությունը։ Իմ սերունդը միայն մի բան էր ձգտում, որ մենք կարողանանք զարթոնք, զարթնացնել ժողովրդին, ժողովուրդը հասկանա, թե ինչ վիճակ է եղել։ Խորհրդային տարիների մի տեսակ թմրածություն էր առաջացել, դա փոխադարձաբար ոչ մի տեղից ազգային խնդիրներ չէին դնում։ Երևի խորհրդային միության մեջ առաջիններից մեկը հայերը այդ բանը նախաձեռնեցին։ Եվ ճիշտ ասած, իհարկե, ես ձերբակալվել եմ, իմ պատիժը կրել եմ այն ժամանակ, այսպես ասած, դա չի, դա հերոսականություն չի, պարզապես մենք պետք է ապրենք այնպես, որ մեր երիտասարդ կյանքը իզուր չգնա կորչի։ Երիտասարդ տարիներս կարծում եմ իմ ընկերների հետ ճիշտ ենք ապրել, վերջապես հասունացավ, ոչ միայն հասկանալի է, մենք չէ, դրա մեջ մենք նախ ունեինք Հայաստանում հրաշք ղեկավար, հայրենապաշտ, հայրենասեր Յակով Նիկիտի Զարոբյանը, նման մենք աստվածային ղեկավար ունեինք, նրա շնորհիվ էր, որ սերունդը կարողանում էր քայլ առ քայլ այդ հարցը բարձրացնել։ Եթե մենք չունենայինք նման ղեկավար, ոչինչ չէր լինի, նրա շնորհիվ է եղել, ինչևէ տեղի է ունեցել 65 թվականի հզոր պորտկումը, որը մեր ազգային խնդիրների առաջնեկը դարձավ, ասելու պայքարի առաջնեկը դա դարձավ։ Այն ժամանակ ես մեկուսացված եմ եղել կոնկրետ 24-ի օրը, սակայն իմ սերունդը շատ ճիշտ է իրեն պահել, առաջին անգամ 65 թվականից ցույցի ժամանակ ժողովուրդն ասեց հողերը, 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 մենք անասելի կորուստներ ենք տվել, հասել ենք այսօրվա։ Ճիշտ ասած, իմ տարիքի համեմատ ես ողբերգություն եմ ապրում, այսպես չպետք է լիներ։ Մենք տվել ենք ոչ միայն հողը, այլև 5000 աստվածային հոգիններ ենք մենք տվել։ Ինչու՞։ Եվ գերիներ, որոնց հարցը դեռ մինչև հիմա չլուծվեց։ Եվ գերիներ, այո, որոնց ճակատագիրը անորոշ է։ Ձեզ պետք է հիմա գամ ուրիշ խնդրի, հողի խնդիրն է, հայրենիքի խնդիրն է։ Մենք շատ-շատ ունենք ընտիր հայորդիններ, որոնք այս վերջին 150 տարվա ընթացքում անուրանալի կռիվ են մղել հակառակորդի դեմ, հատկապես թուրքի ու ադրբեջանցու դեմ, որպեսզի մեր իրավունքները վերականգնված լինեն, մենք հայրենատեր լինենք, մենք վերջապես
երջանիկ մի հանգրվանի հասնենք։ Որպեսի հայրենատեր լինենք, նաև պետք է բարեկամություն անենք Ռուսաստանի հետ։ Օր Հայկ Բաբուխանյանի համանախագահությամբ ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ շարժում կա, որտեղ գտնում են, որ Ռուսաստանի հետ պետք է գտնենք մեր ապագան։ Դուք լինելով Անդրանիկագետ, գիտեք, որ Անդրանիկը օր հնվեն նրանք, ովքեր այս շարժումը նախաձեռնել են, օր հնվեն երիցս։ Մենք այլ ճանապարհ չունենք։ Դժբախտաբար այսօր հասկացող մարդիկ դեմ են լինում մի պատի, որը կոչվում է տգետ հանճարներով ենք մենք լցված։ Պայքարող տգիտության դեմ անհնար է պայքարել։ Եվ մենք դրանց փողոց ենք բերել, ասպարեզ ենք բերել տգետ պայքարողներին, այդ տգետներին, և նրանք կարողացան մեր կյանքը փոխել 18 թվականին, մենք ստացանք այն, ինչ որ ստացել ենք։ Հիմա ես ձեզ մի բան ասեմ, վտանգված է Սյունիքի ճակատագիրը, ինչ որ եղել եղել։ Ես այսօր մենակ պետք է առանձնացնեմ Սյունիքի խնդիրը և ձեզ ասեմ, իմ սիրելի բարեկամներ, ով կլսի իմ խոսքը, ես դիմում եմ բոլորին, իմ պաշտերի հայրենակիցներ, իմացեք, որ ռուս հայ բարեկամությունը այլ ընտրանք չունի։ Դուք հիշեք Խաչատուր Աբովյանի խոսքերը, որ նույն են սատը, որ ռսի զինվորի ոտը սալդատի մտավ մեր հողը։ Բայց գիտեք ցավալին որն է, այս շարժումը նախաձեռնողները, որ նախաձեռնեցին, ընդհանրապես արձագանքը մեկ-մեկ այնպիսին է լինում, որ իրենց թվում է, թե պետականություն պետք է կորցնենք, բայց ո՞նց կարող ենք պետականություն կորցնել, մենք միայն խոսում ենք բարեկամության մասին։ Իհարկե, շահարկումներ, միակ մի բանը ճիշտ է, մենք պետական ամբողջ կառույցով խորհրդային տարիներին անկախ չենք եղել։ Բայց դրանից է լավ անկախություն, երբ որ մեր անվտանգություն ապահովված էր, և մեր ժողովուրդը խաղաղ իր արգասաբեր աշխատանքով էր զբաղված, կարծում էր, շենացնում էր այս հայրենիքը, նա կոչվում էր խորհրդային Հայաստան, թող այս նորերը, որ եկան, խորհրդային Հայաստանի ստեղծած ամբողջ զորությունը, նրա տնտեսական, սոցիալական, գիտական, մշակութային, այդ ամբողջը թող օգտագործեին, մի նոր ասպարեզ բերեին վերև։ Մեր վերջին 30 տարվա կառավարիչները բոլորը սխալ են կատարել ըստ իս, տնտեսությունը քայքայել են, հետո սկսել են իբր թե մեկը վերականգնել, մեկը ոչինչ չի ստացվել, հիմա անհրաժեշտ է, որ մենք Ռուսաստան-Բելարուս միության մեջ լինենք, մենք չենք դառնում որևէ մեկի ծառան ու ստրուկը, մենք դառնում ենք հավասար գործընկեր այդ միության մեջ, օգտվում ենք նրա զորություններից, մեր երկիրը կարողանում ենք առաջ տանել, զարգացնել, այն ինչ որ ունենք վերականգնենք, միթե ամլացել է մեր միտքը, մեր կամքը, հայը ամեն ինչ կարող է անել, լավ ղեկավարություն է մեզ պետք, և թող այս բազմաթիվ կուսակցությունները ամեն մեկը հայ ժողովրդի վրա ծածկված սավանը ամեն մեկը իր վրա չքաշի, որովհետև վերջին հաշվով հայ ժողովրդի ներողություն հետույքն է բաց մնում, ցրտատար լինում, ամեն մեկը պետք է մտածի ժողովրդի մասին։ Անդրանիկը եզակի է այս հարցում, բացառիկ է Անդրանիկը, մենք չունենք երկրորդ Անդրանիկը, առաջ ընկնելով ասեմ, Նժդեհի պես մարդը ասում է, զգուշ եղեք, նրանք, ովքեր որ նսեմացնում են մեր հերոսականությունը, նրանք նսեմացնում են մեր ժողովրդին, նրա ոգին են ջլատում, ջախջախում նրա ոգին։ Եվ իմացեք, Նժդեհն ասում է, կամ մեկը շատ վերև իրենից, այդ մարդն ասում է Անդրանիկն է, նա մեր ազգային ազդագրական պայքարի, մեր հաղթանակների ոգու կրողն է, խորհրդանիշը, մեր հաղթանակների խորհրդանիշն է Անդրանիկը։ Անդրանիկը ինչ արել այս հայրենիքի համար, որի դեմ նաև նախկին իշխանությունները չնշեցին Անդրանիկ զորավարի ծննդյան 150-ամյակը,
2015 թվականին պետական օրեր չնշվեց։ Սա ցավ է 150 տարի առաջ ծնվող Անդրանիկին անգամ հիշեց մեր ճշնամին, երբ որ կազմակերպել էր շնորհանդեսներ Ստամբուլում 15 թվականին, նրանք որ հաղթանակ էին տարել անգլիացիների դեմ, այդ հաղթանակները նշելու ժամանակ Անդրանիկի անունը հիշվեց, իսկ մեզ մոտ նրանց ծնկի բերած Դիլմանում թուրքական ընտիր Գալիպոլիի հրճակավոր գնդերին ծնկի բերած փոշի հողմացրի վարած Անդրանիկին հայրենիքում չհիշեցին։ Անդրանիկը 1907 թվականին իր կուսակից ընկերներին ասել է. «Աստված ձեզ հետ, ինչ եք ուզեք արեք, բայց մեզի ճշնամի մի իրեք նաև Ռուսաստանին, քանի որ մեր ճշնամիները առանց այն է շատ են»։ Դա ասել է 1907 թվականին։ Ժամանակ է անցել, Անդրանիկը կռիվների մեջ է եղել ռուս ընտիր տղեկի հետ, պաշտել է այդ տղաների հերոսականությունը, երբ որ նրանք իրենց կյանքը նվիրել են Արևմտյան Հայաստանի ազատագրությանը, և այնքան են մերվել, նրանք այնքան են իրար հետ սերտացել Անդրանիկի զինվորները, Անդրանիկը այդ ռուս տղաների հետ, հատկապես կազակների, նրան ռուսները անվանում էին «Բաթյա», հայրիկ էին ասում, ասում էին «Բաթյա, հայրիկ, մեզ տար դեպի մահ, մենք քու հետևից կգանք»։ Այդ եղբայրություն էր, այդ եղբայրությունը մենք պետք է հարգենք։ Եվ վերջապես Անդրանիկը կռիվներից հետո ամեն ինչից շատ երկար է, ես չեմ կարող ասել 1918 թվականին, երբ հունիսի 4-ին պայմանագիրը Բաթումի կնքվեց, նրան ներկայացրին Բաթումի պայմանագիրը, ինքը հասկացավ, ծնվում է մի փոքրիկ, նորելուկ Հայաստան է ծնվում, աչքը լույս հայ ժողովրդի, բայց նա, ոչ միայն նա, արևմտահայ քաղաքական գործիչները չընդունեցին Բաթումի պայմանագիրը։ Ինչու՞։ Սա պետք է մեր ժողովրդի իմանա, որովհետև այդ պայմանագրի մեջ մի տառ անգամ չկար Արևմտյան Հայաստանի մասին և մի փոքրիկ արտահայտություն չկար ծով գաղթականության վերադարձի ճակատագրի մասին։ Դրա համար արևմտահայերը, հատկապես Անդրանիկը, չընդունեց Բաթումի պայմանագիրը։ Բաթումի պայմանագիրը չընդունելով, նա հասկանալի է, որ նոր Հայաստան էր ծնվել, նոր պետականություն։ Նա թողեց իր զորքով հեռացավ Հայաստանից, և ճակատագիրը այնպես տնօրինեց, որ նա հանկարծ 18 թվականի ամռան ավարտին հայտնվեց Սյունիքում։ Եվ Սյունիքի ինքնապաշտպանությունը այդ սքանչելի հոգին, այդ անզուգական հերոսը կազմակերպեց, նա պաշտպանեց թուրքական արշավանքի ժամանակ 18 թվականին, երբ որ թուրքերը ցանկանում էին Նախճևանից Շահբուզ, Սիսիան, Գորիս, Շուշի և Լախ ճանապարհը բաց պահեն, որ այդտեղով ոտի տակ կորչում էր ամբողջ սյունյաց Հայաստանը, Սյունիքը, իդեպ Սյունիքը Բաթումի պայմանագրով տրված էր Ադրբեջանի։ Ահա այդ պարագաններում է, որ Անդրանիկը հերոսացավ, իր հայրենիքի համար պաշտպանեց իր անզուգական հերոս տղաններով։ Ցավոք այսօր էլ Սյունիքը վտանգի տակ է։ Ես դրա համար եմ ասում, որ Սյունիքը վտանգի տակ է, Անդրանիկ զորավարի պաշտպանած, գուրգուրած Սյունիք աշխարհը այսօր վտանգի առաջ է կանգնած։ Հայությունը պետք է քաջություն ունենա։ Նրանք, ովքեր որ իրենց կուսակցական, իրենց խմբական բոլոր խնդիրները մի կողմ պետք է դնեն, Սյունիքը պետք է ամեն գնով պաշտպանել որպես հայրենիքի անբաժանելի մաս։ Անդրանիկ զորավարի այդ վերջին զորքի մեջ, որը Սյունիքը պահել է, այդ սեպը, որ խրված է թուրքականության սիրտը Նախիջևանի ու Ադրբեջանի, այդ Սյունիքի այդ սեպը Անդրանիկն է ստեղծել։
մեր հողահավաքը, Հայաստանի հողահավաքը սկսել է անմահ Անդրանիկն է սկսել։ Այո, եթե 18 թվականին թուրքական արշավանքի ժամանակ իր երկու արմունկը թուրքի եւ ադրբեջանցի երախին չսեղմեր եւ իր զինվորների հերոսականության գնով չպաշտպաներ Սյունիքի 60,000 հայությանը, 35,000 գաղթականներին եւ իր անզուգական ծաղիկներին, որբերին, որբանոցեր ստեղծել Սիսիանում մեր պաշտելի զորավարը, այդ բոլորին եւ այդ հողը, քանի որ հայրենիքները ունենում են ինչպես մարդիկ իրենց մարմինը եւ իրենց հոգին, մարմինը հողն է, իսկ նրանց հոգին լեզուն է, մշակույթն է, եւ այդ հողի վրա, այդ մարմնի վրա նա պահեց հայությանը 60,000 եւ նա կցվեց Հայաստանի Հանրապետությանը։ Անդրանիկի մեծագույն ծառայություններից մեկը գուցե նրա ամբողջ պայքարի լուսապսակը դա է։ Նա 18 թվականի ավարտին այդ սահմանները գծեց հիմիկվա Սյունիքի եւ հետո հեռացավ հայրենիքից, պատճառների մասին երկար է, որ ես պատմեմ։ Հիմա ցավոք հեշտությամբ են տալիս հանձնում հողեր, որն է ելքը, ինչպես եք տեսնում մեր ապագան, Նիկոլ Փաշինյանի արդյոք կարող է առաջնորդել մեզ դեպի լուսավոր ապագա, կարող ենք դուրս գալ այս իրավիճակից։ Ես Նիկոլի ընտրվելուց առաջ ընտրողներին հարց եմ տվել, միայն նույն հարցը ես տվել եմ նաև թերթերից մեկում, երբ որ նա արդեն այս ահավոր բաները տեղի էին ունենում։ Ես ընդամենը 18 թվականի ապրիլյան օրերին, այ հենց այս մուտքը, որ կա Օրբելի փողոցից դուրս եկող դեպի Բաղրամյան, այս առաջը, երբ որ փակում էին երիտասարդները, երտեղ մարդիկ էին հավաքված, ես նաև այստեղ, բազմաթիվ տեղերում նույն բանն եմ ասել, շատ լավ եք անում, որ ընտրում եք Նիկոլի, իմ հայրենակիցն է, իջևանցիներ են, բայց ասեք, խնդրեմ, Նիկոլ, ես այն ժամանակ չեմ իմացել, որ նա բանակից փախել է, բանակում չի ծառայել, հայոց բանակում չի ծառայել, իմ ապագա գերագույն գլխավոր հրամանատարը բանակում չի ծառայել, այն ժամանակ ես չեմ իմացել, բայց ես մարդկանց հարց եմ տվել, դուք գուցե ասեք, որ Նիկոլը տեխնիկական հզոր մտքի տեր անձնավորություն է, ոչ, կարող է պատահի քաղաքանագետ է, ոչ, կարող է պատահի իրավաբան է, ոչ, կարող է պատահի տնտեսագետ է, ոչ, կարող է պատահի ռազմաճակատից եկած գեներալ է կամ գնդապետ, որ վերջապես էքստրեմալ վիճակում նա մարդկանց ամբոխները չէ ղեկավարել, ոչ, ասել եմ լավ, այդ ամեն ինչը մի կողմը դրած, ինձ ասեք, խնդրում եմ մի բան, Նիկոլը 5 տարով 50 հոգուց բաղկացած կոլեկտիվ ղեկավարած կա, թե չէ, ասել եմ, այ ողորմելիններ, բա ում եք ընտրում, ում եք ընտրում, մենք, այսինքն մեր ժողովրդի մի մասը, ընտրել է նրան, ում ուզել է, եւ այդ իրենց ուզած մարդը այս Նիկոլացավը վերեց մեր ջանին կապեց, այսինքն ստացանք նա ինչին արժանի ենք, միայն այդպես է, միայն այդպես է, մեր ղեկավարը ժողովրդի ինչ որ զանգվածի երևույթն է, նրա ցանկությամբ են գալիս ընտրությունների ժամանակ, այդ ժամանակ այդ ամբոխը, այդ խառնամբոխը, որը փողոցներում չգիտեր ինչ անում, նրանք ցանկացան, եղավ, հիմա խելոք մարդկանց գոնե լսեն, մենք այս վիճակից դուրս գանք, մենք ուրիշ ճանապարհ չունենք, Իլհամ Ալիևը շնաբար ասում է, որ Սյունիքը իմն է, ես միջև Երևանել եմ գնալու, ասում է, այդ Ռևան, նա Ռևան ասում, ոչ թե Երևան, ասում է, դա մեր հողերն է, մենք պետք է գնանք, իսկ Սյունիքը ասում է, ուզի հայը, թե չուզի, ես պետք է այդ միջանցքը բացեմ ու գնամ, այսինքն մենք նոր կռվի մեջ ենք գնալու, ոչ, ուրեմն մեր դիվանագիտությունը այնքան նկուն է եղել, որ մենք այս վիճակի ենք հասել, հիմա մեր դիվանագիտությունը, մեր դիվանագիտական միտքը, չգիտեմ էլ որտեղ է, լավ դիվանագետներ ունեն, գան, միանան, մեկ, երկրորդը
մենք այլ ընտրանք չունենք, մենք պետք է ռուսի հետ լինենք, մենք ստիպված ենք, թե խնդրում ենք, թե երջանկաբար ենք ասում, չգիտեմ, մենք պարզապես պետք է հասկանանք, որ մեր ճանապարհը դեպի Ռուսաստան-Բելարուս միությունն է, մենք պետք է լինենք Ռուսաստանի և Բելարուսի հետ, այդ մեծ միության մեծ ընտանիքը հասկանել է Ռուսաստանն է, որը ներկապահին է, մեզ ամեն ինչով օգնում է, բայց դժգոհողներ կան։ Այսօր, որ հակառուսական քաղաքականություն են վարում և այնպես են անում, որ ռուսներից երես թեքենք մենք, լավ, ռուսներից երես թեքենք մենք, ով է պահելու մեր սահմանները, ռուսական բանակը զորքերն են, չէ, որ հիմա հասկում ես։ Հենց բանն էլ այդ է, որ… Դիտավորություն է դա։ 100%-ով դիտավորություն է, մարդիկ կան, ուժեր կան, խմբեր կան, որոնք սնվում են դրսից, Սորոս է, մորոս է, ես չգիտեմ դրանք ինչ է, իմ իջևաններում մեկ-մեկ երևում են կորչում, բայց հետևյալն է, նրանք ամեն օր սնվում են դրսի գրպաններից։ Իսկ դու գիտեք, որ մկան հենց անցքի մոտ, երբ որ թակարդը դնում են ու մի կտոր պանիր էլ վրան են դնում, այդ պանիրը ձրի չի, նա արժի են մկնիկի կյանքը։ Մեր մկնիկները, մեր առնետները օգտվում են այնտեղից, նրա փողերից, Սորոս, Մորոս, չգիտեմ, իմ կյանքի խոսքեր, չգիտեմ, ինչ է, նրանք փողերը ստանալով պարտավոր են նաև նրանց կամքը կատարել, նրանց կամքը կատարում են, դրա մասին ինչ խոսք կա։ Պարզապես մենք, չգիտեմ, խելոք մարդկանց պետք է լսել, և այն ուժերը, որոնք որ Ռուսաստանի հետ միության խոր ինտեգրացման են ուզում տանել մեզ, պետք է հայոր լինի նրա հետ։ Ես ինչպես մարդիկ Հայաստանում այդ միության կողմնակիցն են, այդ ընկերության, այդ եղբայրության կողմնակիցն են։ Ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ շարժումը, եթե հետևեն, միգուցե… Պարտավոր են հետևել, այլ ընտրանք մենք չունենք, այլապես մենք տանուլ կտանք, մեր սերունդը խայտառակ կլնի պատմության առաջ, մենք կվերանանք որպես պետականություն և որպես ազգ։ Դուք, չգիտեմ, հասկանում են մարդիկ սա։ Ես գնում եմ Հյուսիսային Կովկասում, հանդիպում եմ ասորիների, ասորիների իրենց հայրենիքը լրիվ կորցրել են, ուր է, մեզից հզոր պետություն է եղել, չէ, Ասորստանը, ուր են նրանք, մենք էլ կարող ենք կորչել։ Եվ օֆանող չի լինի, մեզ համար ցավող չի լինի աշխարհում, կարծեն հա լավ, այդպեսի ժողովուրդ եղել, այլևս չկա ավելի լավ, որ մի բանը ցել զբաղմունքից ցել բրձել ենք։ Այդպես է։ Շնորհակալություն հաղորդման մասնակցելու համար։ Խնդրեմ։